Գյումրու մարզական կյանքը նոր փուլ է թևակողում։ Քաղաքապետին փոխարինող Ավետիս Առաքելյանը, տեղակալ Գագիկ Մանուկյանը եւ սպորտի բաժնի պետ Անդրանիկ Կարապետյանը շրջայց են կատարել քաղաքի այն մարզադպրոցներում, որտեղ այսօր ընթանում են լայնածավալ վերանորոգման աշխատանքներ։ Շրջայցի մանրամասները կներկայացնենք առաջիկա ռեպորտաժների շարքում։ Պաշտոնյաների առաջին կանգառը ջրային մարզաձևերի մարզադպրոցն էր, որտեղ իրականացվող փոփոխությունները տեսանելի են հենց մուտքից։ 2006 թվականին շահգործման հանձնված այս կառույցը տարիներ շարունակ անտեսված ու անմխիթար վիճակում էր։ Այն այսօր վերածվել է մեծ շինհրապարակի։ Անպիտան դարձած հին նստարանները փոխարինվելու են նորերով, իսկ պատերի հին ու քայքայված ծեփը հեռացվել է։ Անցած տարվա մեր այցելության ժամանակ Գյումրու քաղաքապետ Վարդան Ղուկասյանը տեսնելով այս անմխիթար վիճակը եւ բացի դրանից անսրդացավ վիճակը, որովհետեւ այս ամեն ինչը ինչ որ կար սրդացավ չլինելու առաջնահերթ արդյունքներ, իր օրոք կառուցված կառույց էր, որը մեծ ջանքերի, այսպես ասեմ, պայքարի շնորհիվ համահայկական հիմնադրամի հետ համատեղ կառուցվել է, որը եզակի կառույց է նաև Գյումրի քաղաքում եւ շատ կարեւորագույն կառույցներից է լողարանը երեխաների համար, ընդհանուր քաղաքի մնացած ազգաբնակչության համար միանգամից ստանձը առավ, որ պետք է վերանորոգվի, պետք է ամրացվի եւ հավուր պատշաճի հանձնվի մեր քաղաքի ազգաբնակչությանը, մեր երեխաների համար։ Ծավալը 2 փուլով է, եթե չեմ սխալվում, ընդհանուր գումարը 117 միլիոն դրամ է։ Հատկանշական է, որ աշխատակիցներն իրենք են ձեռնամուխ եղել նախապաճաստական գործին, ցուցաբերելով սրտացավություն սեփական մարզուճախի հանդեպ։ Ավետիս Առաքելյանի խոսքով շատ գնահատելի է անձնակազմի եւ մարզադպրոցի տնօրեն Հովհաննես Կարապետյանի նվիրումը։ Նրանք իրենց ձեռքերով են կատարել ծեփապատման գործը, խնայելով համայնքային միջոցները։ Գոհենք ընթացքից եւ դա ասված, որ մինչեւ մայիսի վերջ մենք արդեն բացումը կարողանանք իրականացնենք։ Եվ նշեմ, որ նաեւ այստեղ մեծ աշխատանքեր են տարել անձնակազմը, այս պատի այդ ծեփոնապատման թափման աշխատանքները տնտեսում է եղել, իրենք իրենց ձեռքերով են արել։ Ուզում եմ ասել, որ հոգատարությունը արդեն զգացվում է, սրտացավությունը զգացվում է, որովհետև սպորտային կառույցներ, երաժշտական դպրոցներ, մանկապարտեզներ առաջինը հենց այդ կառույցի ղեկավարություն, աշխատողներ, նրանք պետք է կատարեն առաջնակարգ։ Գյումրեցու բարբառով ասած, ամագը իրենց պետք է ունենան այդ կառույցների վրա։ Նաև ուզում եմ օգտվելով առիթի շնորհակալությունս հայտնելը կառույցի տնօրենին Հովհաննես Կարապետյանին, որը առաջին իսկ օրվանից թե ինքը լինելով նաև այս սպորտաձևի առաջատար մարզիկներից մեկը, որը ունի նաև վարպետի, եթե չեմ սխալվում, տիտղոս, իր այսպես գիդակ լինելով այս սպորտաձևի ջանք ու եռան չի խնայել, որ այս կառույցը շնչի, ավելի կազմակերպված լինի, մարզիչները լավ արդյունքներ ցույց տան եւ դա ասված, որ մի օր էլ օլիմպիական չեմպիոններ աշխարհի, Եվրոպայի եւ օլիմպիական չեմպիոններ կունենանք այս մարզադպրոցից։ Ես ուրախացա այսօր լողարանի վերականգնողական աշխատանքների ընթացքը տեսա եւ լողարանի աշխատակիցները մասնակցում էին այդ գործունեությանը։ Դա գովելի է, շնորհակալություն դրա համար։ Եվ կուզենայի որ բոլոր սպորտային մարզադպրոցները վերականգնողական աշխատանքները, երբ կուղղենք գումարները, նրանք ինքները նորից այդ դպրոցի կարող վերականգնող աշխատանքներին մասնակցեն։ Ես գտնում եմ, որ կկարողանանք մենք անել այն, ինչի ձգտում ենք։ Եվ քաղաքում ունեցած մեր սպորտային հաջողությունները, կոնկրետ այսօր մեր նպատակը դա է, ամեն ինչ անենք, որպեսզի մեր սպորտային դահլիճները բերենք պատշաճ վիճակի, որովհետև մարզման տեղեր չունեն մարդիկ։ Մարզումները պետք է լավ անցկացնեն սպորտսմենները, որպեսզի կարողանան մրցումներին մասնակցել։ Աշխատանքների տեխնիկական բարդության ու ծավալի մասին մանրամասնեց Անդրանիկ Կարապետյանը։ Հատկանշական է, որ այս ամբողջ գործընթացը նախագծումից մինչև իրականացում կյանքի է կոչվում ֆիզկուլտուրայի եւ սպորտի բաժնի պետ Անդրանիկ Կարապետյանի անմիջական ջանքերով եւ հետեւողական վերահսկողությամբ։ Նրա անձնական ներդրման եւ ամենօրյա աշխատանքի շնորհիվ է հաջողվել համակարգել այս բարդ նախագիծը։ Լողավազանի սիրտը համարվող օդափոխության համակարգից մինչև ամենափոքր դետալների վերականգնումը։ Լողավազանի օդափոխությունը, որ տարիներով չի գործել ու փտել է, Անդրանիկ Կարապետյանի համակարգման ամբողջությամբ նորացվելու է։ Սա թույլ կտա վերացնել կոնդենսացիան եւ ապահովել առողջ միջավայր մարզիկների համար։ Մենք լողի չեմպիոններ ենք տվել, կարգին հաջողություններ ունենք։ Ես հուսով եմ, որ սա կվերականգնվի եւ մեր երեխաները, պարաբողները եւ լողի, եւ տենիսի, եւ խաղային ձևերից եւ անհատական ձևերը ժամանակ
ծանրամարտ, բոլոր ձևերից մենք կունենանք հաջողություն։ Դերևս Գյումրին իր ասելիքը կասի, որովհետև ես համոզված եմ, այսօր Վարդան Ուգասյանի ղեկավարությամբ քաղաքապետարանը երկար կաշխատի, ծրագրեր կկարողանանք իրականացնել, որտեղ մենք ունենք ստեղծված ընդդիմադիր թիմ, ավականին կկարողանա համախմբված աշխատել, որպեսզի մինչև վերջ իրականացնենք այն ծրագրերը, որը որ նախանշել է ավականին Վարդան Ուգասյանի ղեկավարությամբ։ Ըստ Անջանիկ Կարապետյանի առաջնահերթ կատարվում է Արաստաղի երկաթե կոնստրուկցիաների ժանգաթափում եւ ներկում։ Լողավազանի վանն անպատվելու են նոր հատուկ ռետինե նյութով, իսկ ցնցուղարաններում կտեղադրվեն չսայթաքող սալիկներ։ Կացեատնից եկող բոլոր խողովակները փոխվում են։ Ուշագրավ է այն, որ տրիբունաների տակից 3 բեռնատար աղբ է դուրս բերվել։ Տարիներով տեր չեն եղել, լցրել ու փտեցրել են, ասում է սպորտի բաժնի պետը։ Այժմ այդտեղ լինելու է լրացուցիչ հանդերձարան, որն ամռանը կթեթևացնի այցելուների հոսքը։ Մինչև մայիսի վերջ Գյումրու ջրային մարզաձևերի մարզադպրոցը պատրաստ կլինի ընդունել իր սաներին։ Սա միայն սկիզբն է, ասում են քաղաքային իշխանությունների ներկայացուցիչները։ Քաղաքի սպորտային ենթակառուցվածքների բարելավումը մնում է համայնքի առաջնահերթությունների շարքում, նպատակ ունենալով Գյումրիից կրկին համաշխարհային ու օլիմպիական չեմպիոններ ճանապարհել։